Սամվել Անդրանիկի Խաչատրյանը ծնվել է 2002 թվականի մարտի 27-ին Շիրակի մարզի Բենիամին գյուղում։ 2020-ի հուլիսի 28-ին զորակոչվել է բանակ Մարտակերտի շրջանի ներքին Հորաթաղ գյուղ, հոկտեմբերի 2-ին երկար խոսեց բոլորիս հետ և զանգահարեց Ռուսաստանում գտնվող հայրիկին ու խոսք տվեց, որ ամեն օր կզանգահարի, սակայն այդպես էլ չզանգահարեց, պատմում է Սամվելի հորեղբոշ աղջիկը Սուսաննա Սերոպյանը։ Սամվելի ընկերը Վարո Հովսեփյանը պատմում է, որ Սամվելի շատ բան է սովորել։ Սամվելը շատ լավ բնավորություն ուներ, շատ հանգիստ էր, սիրում ու հարգում էր ընկերներին, շատ լավ մարդ էր, ոչ մեկի հետ չեմ կարող համեմատել։ Եթե մեզնից մեկը մի բան չունենար, առաջինը կհաներ ու կտար։ Ասում էր, թող ես չունենամ, բայց ընկերս ունենամ։ Նրա հետ անցկացրած օրերը ցավոք ուշ դարձան մեզ համար։ Նրանից սովորել եմ լինել համբերատար, հանդուրժող և հանգիստ։ Հոկտեմբերի 3-ին ժամը 14-ի մոտակայքում թշնամու արկը դիպչել է Սամվելի մոտ գտնվող հրետանուն և նրա հարվածից էլ զոհվել է հերոսը։ Հարազատները դեպքի մասին իմացել են հոկտեմբերի 8-ին, Սամվելին հետ մահու շնորհվել է արիության համար մեդալ։